ունենալու։ Ես շատ բարձր եմ գնահատում իր եւ մասնագիտական եւ քաղաքական հատկանիշները։ Նման ազնվագույն գործիչ Նարեկ Կարապետյանի մասին մեր քաղաքական կյանքում շատ քիչ կան։ Նման հարց չի քննարկվել եւ չի Ղազան, իսկ հնարավոր է դուք օրինակ ձեր մեջ եք քննարկել անկախ պատգամավոր դառնալու նման հարց խմբակցությունից դուրս գալու հարց երեկվա իրադարձություններից հետո? Ես ասեմ, դուք երևի սոցիալական ցանցերում հետևում եք քննադատություններին այս պահին ձեր խմբակցության ուղղված, որ ձեզ չեն պաշտպանել։ Դուք ասում եք, որ ձեզ պաշտպանել են, դուք վիրավորված չեք երեկվա լռությունից եւ այն հայտարարությունից, որ ձեր հարցը կքննարկեն։ Ես նման քննադատությունը անտեղի եմ համարում։ Ես մեր խմբակցության գործընկերների հետ ունեմ փոխըմբռնման ընդհանուր շատ լավ մթնոլորտ։ Եւ ամեն մի ելույթ, ամեն մի հարցադրում, ամեն մի քննարկում չի կարա դառնա մեծ իրադարձություն։ Ներողություն, անկախ պատգամավորի մասին։ Ինչի համար ես Հայաստան, ուժեղ Հայաստան խմբակցության պատգամավոր եմ եւ շարունակելու եմ իմ գործունեությունը։ Տեխնիկական հարց է ձեր տեղափոխությունը։ Ամեն դեպքում բոլորի աչքը զարնեց եւ ՀՊԱԿ-ները դրա վրա դիվիդենտներ սկսեցին հավաքել։ Ինչու փոխեցիք, մտածում եք այդտեղ հարձակման թիրախում եք, կիսապաշտպան մնացիք։ Չէ, այդպես բան չի կարա լինի, ախ, այդպես հարձակում ասել է հեշտ եք պատկերացնում, ասենք մարդու նկատում ոնց կարելի է։ Սա տեխնիկական կազմակերպական հարց է, որը վաղուց էր քննարկվել։